Ալերտը ցույց հասարակական կազմակերպությունների անունով մեջ խոսում են բանակում տիրող վիճակի մասին եւ պահանջում պատասխանատու այդերի հրաժարականը։ Այսօր կայացած ասուլիսում պաշտպանության նախարարության նախնդի հասարակական խորհրդի նախագահ Գեգամ Հարությունյանը խոսեց իրենց խորհրդի ձևավորման մասին եւ կասկածելի համարեց, որ այսպես կոչված մտահոգ կազմակերպությունները խորհրդում ընդգրկվելու հայտ անգամ չեն ներկայացրել։ Այսօրվա ակտիվ գործնեություն իրականացնող եւ բողոքի այս ալիքի մեջ ներգրավված կառույցներից եւ ոչ մեկը հայտ չի ներկայացրել այդ հասարակական խորհրդում լինելու համար։ Հանրային խորհրդում ընդգրկված է նաեւ երկու կին, իսկ ընդգրկված բոլոր տղամարդիկ անցել են ծիծաղարություն, բացի երկուսից, ովքեր զբաղվել են գիտական աշխատանքներով եւ օրինական կերպով ազատվել են ծառայությունից։ Սակայն, ինչպես բնութագրեց Գեգամ Հարությունյանը, մեծ ներդրում ունեն Հայաստանում ռազմական հոգեբանության զարգացման գործում։ Ուսանողության տարիներին ես այդ ժամանակ ղեկավարում էի անձնակազմի հետ տարվող աշխատանքի վարչությունը, այս մարդիկ ակտիվ իրենց բոլոր պրակտիկաները անցկացրել են բանակում, իսկ հետագա տարիներին էլ բազմաթիվ ուսումնասիրություններ եւ երաշխավորություններ են մշակել եւ այսինքն նրանք ըստ էության բանակի մեջ են եղել։ Հանրային խորհրդի նախագահը համոզված է, որ բանակում մահացության թիվը 1990-ականների հետ համեմատած էականորեն նվազել է։ 90-ականների այն շրջանի հետ համեմատած, երբ որ ես եմ ղեկավարել այս ոլորտը, այդ համեմատ շատ ցածր ցուցանիշ կա այսօր մահացության։ Բայց ես կարող եմ ասել, որ 90-ականներին էլ այդ բարձր ցուցանիշները ամեն տարի բավականին կտրուկ նվազել են։ Գեգամ Հարությունյանը բանակի խնդիրների լուծումը տեսնում է մեկ հիմնական ուղղությամբ։ Ինքնակրթության խնդիրը միշտ յուրաքանչյուր մարդու, առավել ևս անձնակազմի համար պատասխանատվություն կրող մարդու մոտ պետք է դրված լինի նրա սեղանին։ Արմեն Հիկարյան, Հովի Գրիգորյան, Slaq.am